Ես ընդհանրապես կարծում եմ, որ 3 մարմին, սահմանական մարմինները, օրենսդիր, գործադիր և դատական, պետք է ինքնուրույն նշանակեն իրենց կողմից առաջարկվող դատավորներին, այսինքն ներկայիս գործընթացը հետևյալն է, գործադիր իշխանությունը դիմեց կառավարության ներկայացմանը իր թեկնածուն, նախագահն ներկայացմանը իր թեկնածուն, իսկ դատական իշխանությունը ներկայացմանը իր թեկնածուն, մի փոքր կարծում եմ սահմանությունը պետք է այդ հարցով իմաստնական բոլոր դեպքերում դա կարծիքն է, պետք է փոփոխվի, գործադիր իշխանությունը իդեմս նախագահի պիտի սահմանական դատանում նշանակի իր թեկնածուներին, օրենսդիր մարմինը ինքը պիտի ընտրի և նշանակի իր թեկնածուներին, և դատական իշխանությունը ինքը պիտի ընտրի և նշանակի իր 3 դատավորներին, բայց նման ընթացակարգ նախատեսելու համար հրաշք է փոփոխել սահմանադրությունը, նոր մենք կունենանք նման պատկեր։ Այսինքն չի բացառվում արդյոք, որ առաջիկա սանրության փոփոխությունների լայն մասշտաբ փոփոխությունների շրջանակներում նաև դա քննարկվի, այդ մասին խոսում է նախ վարչապետը, որ պետք է սանրությունը փոփոխվի։ Որպես պատգամավոր ես խոստանում եմ և վերաշխում եմ ամեն ինչ կանեմ, որպեսի նման մեխանիզմ լինի ներմուծած սահմանության մեջ, եթե իմ ուժերի ներքո կլինի և կլինի կոնսենսուս այս հարցի, կարծում եմ սահմանական դատանի նշանակումը պետք է գնա այս ընթացակարգով, և այս սահմանադրությունը ընդունեց հետո անցումային դրույթներով պետք է ամրագրվի, որ գործող ընթացակարգով նշանակված դատավորները պետք է X ժամկետից հետո պաշտոնավարությունը դադարեցվեն և այս ընթացակարգով նշանակվեն նոր դատավորներ։ Եվ վերջին հարցը, սահմանադրական դատանում ճգնաժամ արդյոք լուծված է և արդյոք ձեր բերած փոփոխությունը սահմանադրության չի հանգեցնում նոր ճգնաժամի, որը ոնց որ փորձում են այդ ճգնաժամը գալիս արդեն Հրայր Թոմասյանից և նախկին 3 անդամներից։ Կարծում եմ, որ սահմանական փոփոխություն ընդունեց հետո բոլոր իշխանությունները և գործադիր իշխանությունը և օրենսդիր իշխանությունը և դատական իշխանությունը պետք է անվերապահորեն ընդունեն սահմանական դատանի կողմից ընդունված որոշումները, կասկածի տակ իրավասու չեն առնելու այդ որոշումները, բայց ինչ վերաբերում է ճգնաժամի հանգուցալուծմանը, հանգուցալուծումը կլինի այն ժամանակ, երբ որ կնշանակվեն ևս 3 դատավորներ, և այդ դատավորները միասին մնացած դատավորների հետ կընտրեն սահմանական դատանի նախագահ, և մենք այդ պահին կարձանագրենք, որ սահմանական դատանի ճգնաժամը հանգուցալուծվել է, և այդ պահից ի վեր պետք է որ բոլոր պետական մարմինները պաշտոնատարանին կասկածի տակ չդնեն սահմանական դատարանի ընդունված որոշումները և պարտավոր կլինեն կատարեն դրանք անվերապահորեն։